իրեք հատ ով ենք մենք, մենք ունենք մի հատ ով ենք մենք, մի հատ ունենք այս ով ենք մենք, ու հիմա հատկապես ինձ թվում է, իսկ ստեղ հավաքվել են մտավորական մարդիկ, ով ենք մենքը հարցականով է, ով ենքը, որ մի հատ հասկանանք, լավ, մենք լավն ենք, վատն ենք, բութ ենք, խայտառակ խելոք ենք, արտասայմանը կարողանում ենք առաջի, հա, այ ով ենքի, այ հիմա հարցականի ժամանակ նայեք է, ու այդ հարցականի տակ ճկնում է, գիտեմ, մարջն էլ իրատեսակով, Գրիշն էլ Դավոն էլ, ու անընդհատ այդ հարցականը, մենք հիմա էլ ենք կորուսյալ այդ համակարգի մեջ, Հրաչ ջան, ուզում ենք հասկանանք, այս ծրագիրը դու անում ես ամեն առավոտ, այդ սաղ դարդը վրա, բայց ով ենք, ինչի համար եմ անում, շատ է հարցականը, շատ է դարել մեր առօրյան, կասկածի տակ ենք դնում մեր այդ կորցրել ենք, ինչի սենց եղավից է հիմնականում, ով էինք մենք, ով ենք մենք ու ով ենք լինելուն, սա հարցականի տակ ընկել, վաղվա պլանի։